Պետրոս, ուրեմն էս ֆիկտիվին կանչել ես, նստացրել ես, դե ձեռ հետ էլ մի հատ կնգատ գործն ես, հա, տենց առաջ բրթում։ Դուք դպրոցներ եք, ընդդիմությունն ասում է, դուք դպրոցներ եք սարքում փոխանակ գործ։ Դպրոց որտեղ են սարքում, արա։ Դպրոցները փակում են, Պետրոս, գիտես դու, կնիկ այդ որ գալիս է տուն։ Դե քեզ գոնե պատում, հա, ինչ զուլում են բերում մեր երկրի գլխին։ 2026 թվականին նախատեսվում է, որ Հայաստանում պիտի փակվի մոտավորապես, ուշադիր, Պետրոս, 260 հատ դպրոց։ Հիմնականում սահմանամերձ բնակավայրերում, հիմնականում Ադրբեջանի հետ սահմանամերձ բնակավայրերի դպրոցները փակվում են։ Այն մի քանի հատ դպրոցն էլ ու մանկապարտեզն էլ որ սարքում են, դրանք սարքում են համաշխարհային բանկից ստացած վարկային միջոցներով, տարածքային զարգացման հիմնադրամով։ Ընդամենը մի երկու հատ սարքում են, որ Նիկոլ Փաշինյանը կնգատ վերցնի, եթան մտնեն դրանց զուգարանները, դուշը տա ձեռը ճամփից կեկտուն, նկարվեն ու դրա փոխարեն փակում են դպրոց։